Ինչպես ուղղել լուսամուտի կողքի պատերը կամ հանել откոզները, սկզբի համար լազերով լույսը գցում ենք պատուհանին, մոտավորապես կես սանտիմետր լուսամուտի պրոշից նկատում ենք, որ լուսամուտի ներքևը մի քիչ ավելի շատ է, իսկ վերևում ընդհանրապես լույսը չի ընկել, քանի որ ընկել է պատի վրա։ Առաջին քայլը քանդում ենք ավելորդ պատի հատվածները, որպեսզի չխանգարի լազերի լույսին։ Մեզ խանգարող հատվածը վերևի հատվածն է, հետևաբար ուրաքի օգնությամբ, քանի որ տարածքը փոքր է, ուրաքով քանդենք ավելորդ մասը, շատ խորը հարկավոր չէ, քանի որ հետո այն պետք է նորից գցնենք մենք գաջով։ Քանդեցինք ավելորդ խանգարող պատի հատվածը, այժմ լույսը ամբողջությամբ ընկնում է պատուհանի վրա։ Քայլ երկրորդ կտրում ենք և հանում ենք ավելորդ պեները։ Խոսքով ստանում ենք այսպիսի տեսք։ Եվ այսպես լազեր լույսը գցում ենք այնպես, որ ստանանք այսպիսի պատկեր։ Ստանանք կես սանտիմետր դեպի պատուհանի վրա, խոսքով ստանում ենք այսպիսի պատկեր, սա պատուհանն է, սա այս մասն է, սա պատն է, մեր откոզը պետք է լինի այսքան, գալիս ենք 5 մմ դեպի պատուհանի կողմ, այստեղ մեր լազերի լույսն է։ Հաջորդ քայլը այնպես ենք անում, որպեսզի լույսը ուղղահայաց ընկնի պատուհանին, որը ստանալու համար պետք է այնպես անենք, որ լազերը լույսը ընկնի մեր ուղղելնիկի այս ծայրի և ետևին, որպեսզի ստանանք ճիշտ ուղղելնիկ։ Եթե կցանկանաք, որ откոզներ լինեն դեպի թեք, ապա մոտավոր 2 սանտիմ
1-ից մինչև 2 սանտիմ կարող ենք թեքել եւ կստանանք արդեն թեք հատկոս։ Այդ ոնց է դուր գալիս։ Այս տարբերակով ես կանեմ ուղղանկյուն հատկոզներ։ Մի խոսքով ուղղելը կտեղադրում ենք այնպես, որ մեր ընկած լույսը նույն ձև լինի ուղղելքի ծայրին, որ նշանակում որ մեր լազերը տեղադրված է ճիշտ։ Հատկոզներ կարելի է հանել տարբեր եղանակներով, մայակներով։ Սկզբից մայակը տեղադրում ենք այնպես, որ այն ընկնի լազերը լույսից հետ, ֆիքսում ենք երկու կողմից, կարող ենք հավաքել գիպսագարդոնի հիմքով, պրոֆիլներով, որի վրա արդեն հագցնենք հենց գիպսագարդոնը։ Մյուս տարբերակը ավելի հեշտ տարբերակ, գիպսագարդոնները ցեխով կամրացնենք այսպես պատին, որից հետո մայակներով, սիաշկի մայակով արդեն ցեխը կտարածենք պատի վրա, ինչպես անում են պատերի վրա, պատի սիաշկայի նման։ Ես կօգտագործեմ այս անգամ այս տարբերակը։ Նախքան սկսելը փակենք լուսամուտները, որպեսզի նրանք չկեղտոտվեն։ Լուսամուտը փակելուց հետո վերցնում ենք երկու հատ գիպսագարդոնի կտոր, որը տեղադրում ենք այնպես, որ այս լույսի հետ կանգնի հավասար հետևի կողմը, իսկ դիմացի մասը նույնպես կանգնի 0 լազերը լույսի հետ։ Մոտավոր այս տիպի։ Հաշվարկում ենք այնպես, որ գործիքով ուղղելու ժամանակ մաքսիմում վերակացրած դեպքում գործիք ընկնի գիպսագարդոնի վրա։ Խոսքով պատրաստում ենք ցեխ եւ գիպսագարդոնները կպցնում ենք պատին։ Նախքան կպցնելը թռչում ենք պատը։ Փոշի քաշելու հարավերնս կապը լավ ստացվի պատի հետ։ Սա կարող եք կպցնել գաջի, գիպսի, ցեմենտի, միջոցով, ինչ որ կա ձեռքի տակ։
այսպես տեղադրում ենք գիպսագարտուն։ Նույն կերպ մի հատ էլ տեղադրենք վերևում, կսպասենք չորանա, որից հետո կսկսենք արդեն ատկոզների հանելու պրոցեսը։ Տեղավորեցինք գիպսագարտոնները երկուսն էլ։ Այժմ երբ մենք մաքսիմում դնենք գործիքը վերև, ներքևը կաշխատելու տեղ, նույն ձևել երբ տնենք մաքսիմում ներքև, վերևը կպտում է գիպսագարտոնին։ Այժմ աստիճանաբար ռուբի լցնում ենք մեր ցեխը, ոնց հարմար է գաջ, ցեխ, ցեմենտով կամ գիպսոնիտով։ Լցնում ենք հնարավորինս հասցնում ենք գործիքի մակարդակին, որից հետո արդեն այսպիսի շարժումներով վերջնական ուղում ենք։ Եվ այսպիսով ավարտեցինք գաջելու պրոցեսը։ Մանր հետքերը չեն խանգարում, քանի որ այս գաջի վրա դեռ պետք է զամասկա կսենք։ Պրոցեսը հետևյալն էր, լցրեցինք ցեխ, որից հետո այգ քաշելով առաջ հավասարացրեցինք։ Մնացած արդեն արանքները, մանր խնդիրները արդեն կուղենք զամասկի միջոցով։ Վերջ այժմ անցնենք մյուս կողմին և վերևին, որի պրոցեսը նույնն է։ Ավարտեցինք պատուհանի նաև այս կողմի կաջման պրոցեսը, մնաց վերևը։ Եվ այսպիսով ավարտեցինք լուսամուտի откոսները հանելու, կողքերն ուղղելու պրոցեսը։ Գիպսագարտոնները, եթե նորմալ վիճակում են, կարող են մնալ, եթե վնասվել են, կարող ենք հանել և տեղը լցնել գաջ։ Կամ գիպսոնիտով ծածկենք տալը։ Վերջ, այսպիսով վերջացրեցինք։